Ինչու մեր Տերը Հիսուս Քրիստոս նշեց, որ երբ որ աղոթքի կանգնեք, աղոթքի կանգնելն ի՞նչ է։ Աղոթքի կանգնել նշանակում է Քրիստոսի ներկայության մեջ լինել։ Երբ որ մենք մեզ տեսնում ենք, զգում ենք եւ ապրում ենք Տիրոջ ներկայության մեջ, պետք է մաքուր լինենք, որտեւ Աստված սուրբ է, Աստված մաքուր է, հետո Աստված ամենատես է, տեսնում է մարդու խորունկ հոգու խորքի իրողությունները։ Տեսեք, երբ որ ասում է աղոթքի կանգնեք, ներեք միմյանց։ Ներեք, որովհետև քենն ու ոխը քո սրտի մեջ, դու աղոթքի չես կարող կանգնել։ Դու կանգնելու ես, Աստծուց ողորմություն ես խնդրելու, ներողամտություն ես խնդրելու, բայց քո սրտում ողորմածություն ու ներողամտություն չկա։ Դու ինչպես կհամարձակվես այդ ողորմածությունն ու ներողամտությունը խնդրել։ Ուրեմն երբ որ դու աղոթքի ես կանգնում, ներիր, որ թեթևանաս, որ անաղարտ ու մաքուր կանգնես Աստծո Տիրոջ առջև, որովհետև մարդ երբ որ իր հանդեպ են ինչ որ հանցանք գործում, ծանր է տանում, բայց ինքը երբ որ գործում է, այդքան ծանր չի տանում, չէ՞։ Այսինքն անկեղծ պետք է լինենք։ Մենք պետք է անկեղծ ի սրտե ներենք, որպեսզի Աստծուց ներում գտնենք։ Գիտեք, ներելը զուգահեռ է սիրելուն։ Նա, ով կարողանում է ներել, ուրեմն կարողանում է սիրել։ Իսկ ով չի կարողանում ներել, չի կարողանում սիրել։ Մենք ասում ենք հիշա չարություն։ Հիշա չարությունը ո՞րն է։ Միտքը հիշում է չարը։ Հա։ Իսկ քո միտքը ինչի՞ պիտի չարը հիշի։ Բարին թող հիշի։ Շատ անգամ մենք մեր սրտում կարողանում ենք ներել, բայց մեր հիշա չարությունը, մտքի մեջ չարը հիշելը մեզ վերադարձնում է ոխակալության կամ վրեժխնդրության։ Այսինքն հոգնել ենք սրտի մեջ այդ բեռը կրելու ոխակալության, վրեժխնդրության, ծանր է այդ բեռը, չենք ուզում կրել, թե թոթափում ենք, բայց միտքը մեր իմաստուն չի, որ նորից վերադառնում է այն հին տաշտակին, ինչպես առաքյալն է ասում, ասում է, խոզը նորից վերադառնում է, թավալվում են, ասում է, նույնն շունը դառնում է իր փսխացին, այսպես էլ մենք վերադառնում ենք մեր հին մեղքերին, մեր ոխակալությանը, մեր վրեժխնդրությանն ենք վերադառնում։ Ուրեմն, եթե մենք ուզում ենք աղոթել եւ մեր աղոթքը լսելի լինել, աղոթքի անաղարտության, մաքրության, թեթևության, սրբության, սիրո համար մենք պիտի ներենք։ Պիտի դնենք, որոշենք, որն ենք ուզում մենք, մեր չներել եւ թույն պահել մեր մեջ, թե ներել, Աստծուց ներողամտության գտնել։ Եվ երբ դու ներում ես, անմիջապես թեթևանում ես։ Հետաքրքիր մի պատմություն կա։ Մի նշանավոր իշխան է լինում, որ շատ բարեգործ է լինում, առաքինի է լինում եւ սիրված բոլորի կողմից, որտեւ շատ իմաստուն էր եւ ժողովրդի հայր էր կոչվում։ Մի թափթփուկ խմիչքի ազդեցության տակ այս իշխանի հորն ու եղբորը սպանում է։ Լուրն էլ հայտնի է դառնում, իշխանի զորքով հետապնդում է, հասնում է այս հարբեցողին, բռնացնում է։ Երբ որ բռնացնում է, արդեն սթափվել էր։ Չգիտի ինչ անի իշխանը, ասում է, լավ, ենթադրենք այս թափթփուկին վերացրինք, բայց իմ հորն ու աղբորը ոնց եմ հետ բերելու։ Լավ, էս ինչ արեցիր։ Մտածում է էլի իշխանը իր մեջ, ասում է, իմ մեջ ահա որ չարություն է հիմա կուտակվել, վրեժխնդրություն է, ոխ է կուտակվել։ Այս մարդը կարանք վերացնենք, բայց հարցը չի լուծվի սրանով։ Ու աղոթք անում, ասում է, Տեր Աստված, Տեր Հիսուս Քրիստոս, ես չգիտեմ ինչու էս եղավ, բայց դու լուծում տուր այս հարցին, դու լուծում տուր։ Ես չեմ ուզում քո պատվիրանը խախտել։ Եվ հենց այդպես աղոթք անում, միգուցե էս հենց հարբեցողի բերանով էլ Քրիստոս խոսում է, ծնկում է, ասում է, ես չէի, ասում է, ես չեմ արել, ասում է, ոգելից խմիչքների ազդեցության տակ է, ոգիներով էի լցվել, դևերն էին իմ մեջ գործում, դիվահարվել էի, չգիտեմ ինչ արեցի։ Եթե կարող ես հանուն Քրիստոսի ների։ Կարծես այս հարբեցողի բերանով Քրիստոս է խոսում։ Եթե կարող ես հանուն Քրիստոսի ների, ասում։ Եվ իշխանն ասում է, որ Քրիստոսի անուն տվիր, ասում է, ձեռով ոտս կապեցիր, ասում է, ներում եմ, գնա։ Երբ որ ներում է սրան, թողնում, գնում է սա, մի ահռելի բեռ իր սրտից ընկնում է։ Աստված իրեն ցույց տվեց, թե ինքը ինչ լուծում պետք է տար այս հարցին, շատ լուրջ հարց էր իր համար։ Բայց ինքը Աստված լուծում տվեց այդ հարցին։ Հասկացավ, որ ներելը իր համար ավելի լավ էր, քան չներելը, քան վրեժխնդիր լինելը, քան ոխակալությամբ լցնելը, քան հիշաչար լինելը, հա։ Եվ այդպես ուրախ թեթև գնում է տուն, գիշերը տեսիլք է տեսնում, տեսիլք ոչ մեզ նման։ Քրիստոս երևում է նրան եւ ասում է. «Այ որ ներեցիր, ինձ նմանվեցիր, ես էլ ներեցի ինձ խաչողներին», ասում էր, Հայր, ներիր նրանց, որովհետեւ չգիտեն, թե ինչ են անում։ Ասում է, եւ քո մեռած հորն ու եղբորը երկնքի արքայություն մտցրեցի, հենց որ դու ներեցիր։ Եւ փառք է տալիս, եւ իշխանի ներողամտությունն ու սերը ավելի է տարածվում ժողովրդի մեջ, ավելի են սկսում սիրել, ավելի են սկսում հարգել, այսինքն բազմաթիվ բարիք գործեց իր եւ ժողովրդի համար այս իշխանը։ Ուրեմն ներենք, որ Աստծուց ներում ստանանք ամեն։